Այո, այսօր մեր հյուրն է քաղաքագիտության դոկտոր, Ղարաբաղյան խնդրի, հակամարտությունների մասին բազմաթիվ հոդվածների եւ հետազոտությունների հեղինակ, ամերիկյան Լիհայ համալսարանի պրոֆեսոր Արման Գրիգորյանը։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան, շնորհակալություն հրավերին ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Սկսենք արդեն երրորդ շաբաթը հայ-ադրբեջանական սահմանին շարունակվող լարվածությունից։ 44-օրյա պատերազմից հետո առաջին զոհն ունեցավ հայկական կողմը, հարյուրավոր գերիների թիվ ավելացավ ևս 6-ով։ Ձեր կարծիքով ի՞նչ է ուզում Բաքուն այս քայլերով՝ ավրավել բարենպաստ դիրքեր գրավել սահմանի երկայնքով, վերջակետ դնել Ղարաբաղյան խնդրին, թե շիկացնել Հայաստանի ներքաղաքական մթնոլորտը, կամ գուցե այլ նպատակներ ունի։ Հնարավոր է, որ ձեր նշած բոլոր նպատակներն է հետապնդում Ադրբեջանը, կամ եթե Ադրբեջանը չասենք, ապա Իլհամ Ալիևը։ Տարբեր կարծիքներ կան այդ մասին, մասնավորապես, որ նա ուզում է օգտագործել այս շանսը, քանի դեռ Նիկոլ Փաշինյանն է իշխանության մաքսիմալ հնարավոր զիջումները կորզել Հայաստանից, օգտագործել Հայաստանի թուլացած վիճակը, դեմարկացիան անցկացնել Ադրբեջանի համար առավելագույնս նպաստավոր պայմաններով, ստիպել Հայաստանին ինչ որ հանձնարարություններ վերցնել Ղարաբաղի կարգավիճակի առումով, այսպես կոչված Զանգեզուրի Միջանցքի առումով եւ այլն։ Այդ ճշումները միանգամայն հասկանալի են եւ դրանք այդ պատերազմում Հայաստանի կրած պարտության հետևանքն են։ Իսկ ինչով եք բացատրում Արևմուտքի եւ Ռուսաստանի գնահատականները այս իրավիճակին, որոնք բավականին տարբեր են, մասնավորապես Ռուսաստանի արտգործնախարար հայտարարում է, թե տեղի ունեցածը մի թյուրիմացություն է եւ կրքերը թեժացնելու կարիք չկա, Միացյալ Նահանգները հորդորում է դուրս բերել Ադրբեջանին, հորդորում է դուրս բերել զորքերը եւ նույն ժամանակ նշում է, որ սա սահմանի չճշգրտված հատված է, մինչդեռ Ֆրանսիան շատ ավելի կոշտ է իր հայտարարություններում եւ Կոչյանում դուրս բերել զորքերը Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Իսկապես դժվար է հասկանալ, թե տարբեր մեծ դերությունների հակազդեցությունները ինչ մոտիվների կամ ինչ քաղաքական նպատակների հիման վրա են արվում։ Մասնավորապես Միացյալ Նահանգները, այո, նման հայտարարություն արեցին, կոչ արեցին դուրս բերել այդ ստորաբաժանումները նշված տարածներից, բայց միևնույն ժամանակ այդ տարածները անվանեցին վիճելի, որը խիստ անհանգստացնող էր հայկական կողմի համար։ Ֆրանսիական կողմը շատ ավելի հստակ հայտարարություն կամ դիրքորոշում է գրավել։ Ֆրանսիական կողմը նաև ռետորաբանության տեսանկյունից, ռետորաբանության մակարդակով բավականին պրոհայկական դիրքորոշում ուներ պատերազմի ժամանակ նույնպես, բայց հույս դնել այն բանի վրա, որ այդ ռետորաբանությունը իրական նյութական ինչ որ հետևանք կունենա այս հակամարտության այս էտապի առումով, ես կարծում եմ մի փոքր չափազանց լավատեսական է։ Ռուսական կողմը բնականաբար, ինչպես արդեն բավականին երկար ժամանակ դա այդպես է, փորձում է գրավել այնպիսի դիրքորոշում, որը նրան թույլ կտա հանդես գալ որպես չեզոք միջնորդ կամ առնվազն որպես երկու կողմի համար վստահելի միջնորդ, պաշտոնապես Ռուսաստանն իհարկե չեզոք չէ, նա Հայաստանի դաշնակից է եւ հապկի առումով եւ հայ-ռուսական փոխադարձ անվտանգության պայմանագրի տեսանկյունից Ռուսաստանը չեզոք երկիր չի, Ռուսաստանը Հայաստանի դաշնակից է, բայց Ռուսաստանը նաեւ փորձում է պահպանել իր արժանահավատությունը որպես միջնորդ, որպես մի երկիր, որը կարող է հանդես գալ այս տարածաշրջանում խաղաղության գարանտ կամ, չգիտեմ, որևէ համաձայնության գարանտ Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ, թերևս դրանով կարելի է բացատրել Ռուսաստանի նման վարկագիծը կամ նման հայտարարությունները։ Պարոն Գրիգորյան, դուք իրատեսական քաղաքականության կողմնակից եք եւ պնդում եք, որ Հայաստանը իր քաղաքականությունը գծելիս պիտի հաշվի առնի այն, ինչ ունի, եւ թերևս ոչ պակաս կարեւոր է այն, ինչ չունի։ Այս հաշվեկշռում դաշնակիցները չեն մտնում։ Ասում էին, որ Ռուսաստանը որևէ երաշխիք չի տվել Ղարաբաղի տարածքային ամբողջականությունը պաշտպանելու հարցում, ընդունեցինք, բայց Հայաստանի վերաբերյալ երաշխիքներ տվել է եւ Մոսկվան, եւ ՀԱՊԿ-ը։
մենք ենք սխալ հաշվարկներ անում, թե իրենք են խոստում նազանց։ Իսկապես այս հարցում մենք բավականին ինֆորմացիայի պակաս ունենք։ Ես ինքս անցյալում վիճահարույց եմ համարել այն պնդումները, կամ ավելի ճիշտ սխալ եմ համարել այն պնդումները, որ պատերազմի ժամանակ, անցյալ աշնանը տեղի ունեցած պատերազմի ժամանակ Ռուսաստանի որդեգրած դիրքորոշումը ապացույց էր այն բանի, որ ներկա անվտանգության համակարգն իրեն սպառել է, որ Ռուսաստանը վստահել իր դաշնակից չէ եւ այլն։ Ես պնդել եմ այն ժամանակ եւ շարունակում եմ պնդել, որ Ռուսաստանը կամ որևէ այլ երկիր 94 թվականի զինադադարով ստեղծված ստատուս քվոն պահպանելու եւ Հայաստանին այդ հարցում աջակցելու հանձնառություն երբեք չի ունեցել, ավելին Ռուսաստանը բավականին բաց տեքստով, բացահայտ կերպով Հայաստանին քաջալերել եւ հորդորել է հրաժարվել այդ ստատուս քվոից եւ որոշակի տարածքային զիջումներ անել, մասնավորապես այդ 5 շրջանների մասին է խոսքը։ Բայց ճիշտ եք նկատում, որ սա արդեն որոշակիորեն տարբեր կոնտեքստ է, եթե խոսքը գնում է իսկապես Հայաստանի տարածքային ամբողջականությունը ոտնահարող ինչ-որ քայլերի դեմ, եթե իսկապես Ադրբեջանը ստորաբաժանումներ է տեղակայել արդեն Հայաստանի տարածքից ներս, դա փաստորեն ագրեսիա է եւ այն պետք է որ որոշակի հակազդեցություն առաջացնի Մոսկվայի կողմից, որոշակի ինչ որ քայլեր պետք է ձեռնարկվեն հապկի շրջանակներում եւ այլն։ Այստեղ խնդիրն ուղղակի այն է, որ ես կարծում եմ, որոշակի պայմանավորվածություններ են եղել նոեմբերի 10-ի այդ զինադադարի կնքումից հետո, եւ մենք ամեն ինչ չի որ գիտենք այս կապակցությամբ, Ռուսաստանը փաստորեն չի կարող կամ Ռուսաստանը չի ուզում գրավել այն դիրքորոշումը, որ սա բացահայտ եւ միանշանակ ինչ որ տարածքային ամբողջականության խախտում է, գուցե սա այդ պայմանավորվածությունների ձգձգման հետևանք է, գուցե այդ պայմանավորվածությունների չկատարման հետևանք է։ Իրականում այդ դեմարկացիայի հետ կապված լուրջ բանավեճեր կան, լուրջ ինչ որ տարաձայնություններ կան եւ այլն, եւ ամեն ինչ այնքան հստակ չէ։ Պետք է նաև հաշվի առնել այն հանգամանքը, որ փաստորեն պատերազմից հետո, երբ Հայաստանը բավականին խոցելի, բավականին չէ, ակնհայտորեն եւ բացարձակապես խոցելի վիճակում էր, այդ պատերազմն ի վերջո դադարեցվեց Ռուսաստանի միջնորդությամբ եւ Ռուսաստանի զսպման գործոններ, որ Ադրբեջանին թույլ չտվեց զարգացնել իր հաջողությունները, մինչև Ղարաբաղի ամբողջական գրավում կամ հայաթափում, եթե նույնիսկ նրանք այն ժամանակ որոշեին Հայաստանի նկատմամբ լուրջ ինչ որ ռազմական գործողություններ ձեռնարկել, դժվար թե Հայաստանը կարողանար նույնիսկ դրանից պաշտպանվել։ Եվ ինձ թվում է դժվար է վիճարկել այն փաստարկը, որ դա Ռուսաստանի զսպման շնորհիվ էր, որ Ադրբեջանն ավելի հեռու չգնաց։ Հետևաբար խոսել այն մասին, որ Ռուսաստանը բացարձակապես լքել է Հայաստանին, որ այդ համակարգն իրեն սպառել է, պետք է նաև հիշենք վերենշվածը։ Հակառակ թեզն էլ կա, մասնավորապես հիմա շատ ավելի հաճախ է վերջին շրջանում շրջանառվում, ոմանք պնդում են, որ Ռուսաստանը ուղղակի օգտագործում է Հայաստանը որպես մանրադրամ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ իր հարաբերություններում, եւ այս մարտիկ նաեւ լուսման իրենց տարբերակն են առաջարկում, ասում են՝ օր առաջ շրջվենք դեպի արևմուտք, հատկապես որ ինչպես Նիկոլ Փաշինյանն էր հայտարարել, Ֆրանսիայի նախագահն առաջարկել է նաեւ ռազմական օգնություն։ Սրան ինչ կասեք, ինչու ոչ։ Ես չեմ հասկանում, թե նրանք ինչ նկատի ունեն, երկու պատճառով։ Նախ, ես չգիտեմ արդյոք արևմուտքում, Միացյալ Նահանգներում կամ այլ ՆԱՏՕ-ի անդամ այլ երկրներում կա նման նպատակ, նման ցանկություն Հայաստանին հրավիրելու ՆԱՏՕ։ Երկրորդ, եթե նման նպատակ լիներ, եթե նման ցանկություն լիներ, ես չգիտեմ արդյոք այն պայմանները, այն պարամետրերը, որով մենք կստանայինք այդ հրավերը, ավելի նախընտրելի էր լինելու այն պարամետրերից, որ գոյություն ունի, որոնք գոյություն ունեն այսօր։ Մասնավորապես, ասենք, նույն Արցախի հարցում, Արցախի կարգավիճակի հարցում, չգիտեմ, այդ Զանգեզուրով անցնող ճանապարհի հարցում եւ այլն, ես պարզապես չգիտեմ, եթե նման բան կա, իմ համար սա սկզբունքային ինչ որ պրոռուսական կողմնորոշման կամ հակարևմտյան դիրքորոշման հարց չէ։ Ես ինչ-որ էմոցիոնալ
կապվածություն չունեմ որևէ դաշինքի հետ, որևէ նման պայմանավորվածության հետ։ Եթե կա նման բան, եթե իսկապես այդ պարամետրերը գոյություն ունեն, եթե դրանք լուրջ առաջարկներ են, կարելի է դրանց մասին լրջորեն խոսել եւ դրանք լրջորեն քննարկել, բայց չկա նման բան։ Իսկապես որևէ գործնական, որևէ իրական այլընտրանք այսօրվա գոյություն ունեցող ուրեմն անվտանգության համակարգին ես չեմ տեսել։ Գործնական առաջարկներից օրինակ քննարկվում է Ֆրանսիայի նախագահի առաջարկը սահմանի այս լարվածությունը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի միջոցով հարթելու վերաբերյալ։ Սա խելամիտ համարում եք։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը 4 բանաձև ընդունեց։ Ես առաջի մարդը չեմ, որ սա ասում եմ, ուրիշներն են ասել։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը Արցախի արդյունք 4 բանաձև էր ընդունել եւ մեզնից պահանջել էր դուրս գալ Ադրբեջանի գրաված տարածքներից, որը մենք կարողացանք չկատարել 2011-ից ավել։ Թե ինչու ենք կարծում, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նմանատիպ բանաձևերը Ադրբեջանին կստիպեն դուրս գալ այդ տարածքներից, ես չգիտեմ։ Իսկ ինչով են վտանգավոր, ինչով կխանգարեն։ Ուղղակի դրա վրա հույս դնելը կամ դա համարելը ալտերնատիվ մեր անվտանգային համակարգին եւ Ռուսաստանի հետ մեր դաշնակցային հարաբերությունը, խոսքը դրա մասին է, որ եթե մենք դա ձևակերպենք որպես այլընտրանք Ռուսաստանի հետ մեր հարաբերություններին կամ Ռուսաստանի հետ մեր պայմանավորվածություններից դուրս ինչ-որ բան, դա կարող է մեր դաշնակցին դուրս չգալ եւ կարող է ունենալ հետևանքներ։ Հիմա այդ դուրս չգալն էլ, այսինքն ես չեմ ասում, որ դա անպայման պետք է նրանց սիրաշահել, չգիտեմ ինչ, լավ, եթե դուրս չգա եւ նրանք ինչ-որ քայլեր ձեռնարկեն մեր դեմ, մենք ինչով ենք դրան պատասխանելու։ Ես սրա մասին էլ եի ուզում երկու բառ ասել, երբ որ դուք հիշատակեցիք Ֆրանսիայի առաջարկած ռազմական օգնությունը կամ որոշակի քաջալերը, կա հիմա պրոհայկական ինչ-որ հոդվածներ են լույս տեսնում, ինչ-որ հայտարարություններ են արվում։ Եթե նույնիսկ նման մտադրություններ կան, մենք պետք է շատ զգուշ վարվենք դրա հետ, որովհետև մենք մեր աչքի առաջ ունենք Ուկրաինայի եւ Վրաստանի օրինակը, որտեղ շատ ավելի բացահայտ եւ ակնհայտ կերպով Արևմուտքը իր աջակցությունը ցույց տվեց այդ երկրներին, քաղաքական աջակցության մասին է խոսքը, ինչպես նաեւ տնտեսական, որոշակի առումով նույնիսկ ռազմական աջակցություն։ Բայց դրա հետևանքը եղավ այն, որ այդ երկրները գնացին ռազմական կոնֆրոնտացիայի Ռուսաստանի հետ, եւ երբ որ խնդիրը դարձավ այդպիսին, երբ որ խնդիրը բանը հասավ դրան, փաստորեն Արևմուտքը լքեց Վրաստանին եւ Ուկրաինային, եւ հետեւանքները շատ ողբերգական էին այդ երկրների համար։ Եթե նույն բանը մեզ են առաջարկում, ես չեմ հասկանում, ինչու են վստահ, որ այս դեպքում մեզ կպաշտպանի Արևմուտքը, եթե դա հակազդեցություն առաջացնի Ռուսաստանի կողմից։ Եթե ինչ որ տարբեր վարքագծի բացատրություններ ունեն, որ այս դեպքում տարբեր է լինելու, նույնպես ես դրանց փաստարկները չեմ տեսնում, ես շատ կուզենայի այդ փաստարկները տեսնել։ Այդ դեպքում կուզենայի հարցնել, իսկ ինչ է ուզում Ռուսաստանը այստեղ։ Մի նկատառում, վերջերս Հայաստանի վարչապետին հղացի շնորհավորական հերագրում Ռուսաստանի նախագահը ասել էր, հույս ունի, որ հնարավորության չափով կխորացնեն հարաբերությունները Հայաստանն ու Ռուսաստանը։ Ադրբեջանի նախագահին դրանից օրեր առաջ հղած կրկին շնորհավորական հերագրում էլ գրել էր, ամեն ինչ կանենք, որպեսզի խորացնենք դաշնակցային հարաբերությունները։ Սրանք լոգ դիվանագիտական, այսպես ասած, ռևերանսներ են, թե խոսում են Ռուսաստանի իրական ծրագրերի մասին։ Հայաստանում պետք է հասկանան, որ Ռուսաստանն ունի իր շահերը, եւ Հայաստանին Ռուսաստանը պաշտպանելու է այնքան ժամանակ, որքան ժամանակ, որ դա անելը բխում է Ռուսաստանի շահերից։ Ռուսաստանի շահերից չի բխում միակողմանի բացահայտ, բացարձակ պրոհայկական ինչ-որ դիրքորոշում ընդունելը եւ որթեգրելը այնպիսի քաղաքականություն, որը փաստորեն Ռուսաստանի հարաբերությունները Հայաստանի հարևանների հետ պայմանավորում է Հայաստանի շահերով։ Դա պարզապես ես չգիտեմ ինչն է մեզ թույլ տալիս նման ակնկալիքներ ունենալ։ Մենք ունենք մեր դերը, մեր կշիռը, որոշակի հետաքրքրություն Ռուսաստանի համար եւ պարամետրերը, սահմանները Ռուսաստանի վարկագծի վերաբերմունքի դա է։ Հիմա դա միայն Ռուսաստանին չի հատուկ։ Միացյալ Նահանգները նույնպես ունեն իրենց շահերը եւ չնայած վերջերս արված մի քանի հայտարարությունների, բոլորս շատ լավ գիտենք, որ վերջերս հայտարարություն եղավ նաեւ
հայտարարություն չէ, որոշում կայացվեց նաև Հայաստանին և Ադրբեջանին հատկացվող օգնության մասին։ Հայաստանին կարծեմ, հիմա կարող է թվերի մեջ մի քիչ սխալվեմ, բայց Հայաստանին կարծեմ 24 միլիոն դոլար օգնություն է հատկացվում, Ադրբեջանին 120 միլիոն դոլար օգնություն։ Եվ նորից եմ կրկնում, ես որևէ փաստ չունեմ, որևէ դեպք չգիտեմ, որևէ հայտարարություն չգիտեմ, որը թույլ տա մտածելու, որ Միացյալ Նահանգներն են պատրաստ իրենց քաղաքականությունը, ասենք, Ադրբեջանի հետ կամ Թուրքիայի հետ պայմանավորել զուտ Հայաստանի շահերով։ Նրանք նույնպես իրենց շահերով են առաջնորդելու, և ես չգիտեմ, և ես վստահ չեմ, որ այդ շահերով առաջնորդելը մեզ շատ ավելի, որ այդ շահերը մեզ շատ ավելի ձեռնտու են, քան այն, ինչ որ Ռուսաստանն է մեզ առաջարկում։ Ուղիղ հարցնեմ, կիսում եք այն տեսակետը, որ առանց Ռուսաստանի կանաչ լույսի վերջին պատերազմը չէր սկսվի, և կամ որ պատերազմը կանգարավ այն ժամանակ, երբ հասան կողմերը Մոսկվայի կողմից գծած այդ կարմիր անանցանելի կետերին։ Այսպես պատասխանեմ ես այդ հարցին։ Ռուսաստանը բավականին երկար ժամանակ Հայաստանին, արդեն ես դրա մասին ասեցի, և ոչ միայն Ռուսաստանը, մեզ փաստորեն ամբողջ աշխարհը, Ռուսաստանն էլ նրանց հետ միասին, հորդորում էին գնալ բանակցությունների և ձգտել, ուրեմն, խաղաղ լուծման։ Այդ քաջալերանքին մենք դիմադրեցինք։ Մենք դիմադրեցինք շատ ինտենսիվ կերպով, հատկապես հեղափոխությունից հետո, Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը սարսափելի արմատական էր, այստեղ որևէ կասկած չկա, հիմա նոր ինչ-որ նոր առասպելաբանություն, նոր առասպելներ են մոգոնել այն մասին, որ մենք բացարձակապես մեր քաղաքականությունը որևէ նշանակություն չուներ, մենք ոչինչ չէինք կարող որոշել, անկախ ամեն ինչից այդ պատերազմն անխուսափելի էր։ Ես սրա մասին այլ առիթներով խոսել եմ, սա ամենա տարածված առասպելներից մեկն է հիմա Հայաստանում, և դրան զուգահեռ ասում են, որ փաստորեն Ռուսաստանի թողտվությամբ կամ Ռուսաստանի քաջալերանքով է պատերազմը տեղի ունեցել։ Այնինչ տեղի ունեցել իրականում, Ռուսաստանը շատ հստակ նշել էր այն պարամետրերը, որով նա կարող է պաշտպանել Հայաստանին, և որը նրան թույլ կտար հանդես գալ որպես երաշխավոր հայ-ադրբեջանական ինչ-որ համաձայնության։ Հայաստանը հրաժարվել է դրանից։ Դուք նկատի ունեք Լավրովյան պլանը։ Ես նկատի ունեմ Լավրովյան պլանը, այո, և Հայաստանը ոչ միայն հրաժարվել է այդ պլանի իրականացումից, Հայաստանը դուրս է եկել փաստորեն բանակցություններից, Հայաստանը նոր դոկտրիներ ինչ-որ որդեգրել, նոր տարածքներ, նոր պատերազմ, նոր տարածքներ, Հայաստանը Սևրի պայմանագրի մասին հայտարարություններ էր անում, Հայաստանը Տավուշյան հերոսամարտից հետո ինչ-որ ավելի ագրեսիվ դիրքորոշում էր ընդունել, Հայաստանը հայտարարում էր, որ Ղարաբաղը Հայաստանը է, վերջ։ Այս ամենը մոռանալ և ասել, որ մենք ոչինչ չենք կարող անել, և մեր քաղաքականությունը ընդհանրապես որևէ նշանակություն չուներ այս պատերազմը հրահրելու հարցում, և դա բացարձակապես և բացառապես Ռուսաստանի թողտվության խնդիր է, ես ուղղակի չեմ ընդունում։ Անցնելով առաջ, պատերազմի մասին խոսեցինք, բայց նաև կուզենայի հարցնել, իսկ ինչ է լինելու Ղարաբաղի հետ։ Մասնավորապես նոյեմբերի 9-ից հետո Արևմտյան Միսկի խմբի Արևմտյան միջնորդները և Միացյալ Նահանգները և Ֆրանսիան ողջունեցին հրադադարը և ողջունեցին այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք էին բերել, ըստ որոնց խաղապահ ուժերը պետք է լինեին միայն Ռուսաստանից, Շուշին և Հադրութը պետք է լինեին Ադրբեջանի վերահսկողության տակ, մնացյալը ըստ էության Ռուսաստանի, այսինքն այն ժամանակ Ֆրանսիան և Միացյալ Նահանգները չարարկեցին այս դրույթներին, բայց այսօր Վաշինգտոնը, Փարիզը հայտարարում են, թե պետք է հասնել խնդրի վերջնական կարգավորման և պահանջում են, որ իրենք ևս ներգրաված լինեն այդ գործընթացում։ Սա իրատեսական է և վերջնական կարգավորում ասելով նրանք նաև կարգավիճակի հարցը նկատի ունեն։ Վերջնական կարգավորում ասելով, բնականաբար նրանք կարգավիճակի հարց նկատի ունեն, ես Ադրբեջանի նախագահ սովորություն ունի հայտարարելու, որ Ղարաբաղի հարցը լուծված է, և այլևս ոչ մի կարգավիճակի մասին խոսակցություն չկա, և այն դա ճիշտ չի, կարգավիճակի մասին խոսակցություն լինելու է, ես կարծում եմ, որ ֆորմալ առումով գոնե դա Մինսկի խմբի շրջանակներում են տեղի ունենալու այդ բանակցությունները, բայց այստեղ մի քանի կետ պետք է նշել։ Նախ այն հույսերը, որ հայկական կողմը կարող էր ունենալ պատերազմից առաջ, պատերազմից հետո բնականաբար հնարավոր չի ունենալ Արցախի կարգավիճակի հարցում։
Երկրորդ, եթե նույնիսկ դա տեղի ունենալու Մինսկի խմբի շրջանակներում, Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների ներգրավվածությամբ, շատ ցանկալի է Հայաստանի համար, որ դա տեղի ունենա Ռուսաստանի հետ համագործակցության պայմաններում. Եթե նորից, այսինքն սա նույնպես այդ նախկինում իմ ասացի մի այլ տարբերակն է, եթե կուզեք, եթե Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները որոշեն Արցախի հարցում որոշակիորեն տարբեր դիրքորոշում գրավել Ռուսաստանից տարբեր եւ դարվի ինչ որ մրցակցային միջավայրում, ես կարծում եմ, որ դրա հետևանքները շատ ծանր են լինելու եւ դա ոչ մի լավ բանի չի հանգեցնի։ Եթե նրանք դա անելու են Ռուսաստանի հետ համագործակցության պայմաններում, դա ոչ միայն վատ հետևանքներ չի ունենա, դա շատ ցանկալի է։ Ես էլ ուզում եմ, որ Ֆրանսիան ու Միացյալ Նահանգները ներգրավված լինեն այդ բանակցություններում եւ այդ բանակցությունները տեղի ունենան Մինսկի խմբի ֆորմատում։ Մի բան էլ ավելացնեմ, այստեղ ես այս կապակցությամբ նաև ադրբեջանական ինչ որ կայքերին եմ հարցազրույցներ տվել եւ ոչ նաև հոդված ունեիք Newsweek-ում ադրբեջանցի ակտիվիստ Էմին Միլիի հետ, որտեղ նշում եք, որ Միացյալ Նահանգները պիտի վերադառնա Կովկաս եւ սա լավագույն ժամանակաշրջանն է գործով եւ խոսքով վերադառնալու, բայց հենց դրա մասին էի ուզում հարցնել, չեք կարծում, որ ռուս-ամերիկյան այս լարվածության եւ մրցակցության պայմաններում դա կարող է եւ շատ շահավետ եւ օգտավետ չլինել Ղարաբաղի ու Հայաստանի համար։ Հենց այդ հոդվածի փաստարկը, այդ հոդվածի ամբողջ իմաստն այն էր, որ եթե դա տեղի է ունենալու, եթե այդ վերադարձը տեղի է ունենալու, եթե այդ ակտիվացումը տեղի է ունենալու, ցանկալի է, որ դա տեղի ունենա Ռուսաստանի հետ ոչ կոնֆրոնտացիոն եւ համագործակցության շրջանակներում։ Դրանից իրականում կշահեն բոլորը, այդ թվում Միացյալ Նահանգները, կոնֆրոնտացիոն ճանապարով դա փորձել անելը ինձ չի թվում, որ դա կհաջողվի կամ կհեշտացնի Միացյալ Նահանգների ազդեցության եւ ներկայության ավելացմանը Կովկասում։ Բայց ես ուրիշ բանի վրա էլ էի ուզում կենտրոնանալ մի փոքր։ Իմ կարծիքով շատ ավելի ողջամիտ է, շատ ավելի նպատակահարմար է այսօր կենտրոնանալ հարաբերությունների նորմալացման վրա, քան ստատուսի խնդիրը լուծելու։ Այսինքն այն տեսակետը, որ մինչև ստատուսի խնդիրը, միջև կարգավիճակի խնդիրը չլուծվի, հարաբերությունները չեն նորմալանալու, ես նորից կարծում եմ, որ դա փակուղային ճանապարհ է եւ դա փաստորեն հանգեցնելու է մի վիճակի, երբ մենք հարաբերությունների նորմալացումը դարձնելու ենք պատանդ կարգավիճակի խնդրին, իսկ կարգավիճակի հարցում համաձայնության գալը այսօր ես կարծում եմ շատ բարդ է։ Եթե համաձայնություն էլ լինի, դա ինչ որ մի կողմին, այսօր թերևս ամենահավանականը հենց Հայաստանն է, որ այդ թիրախը կդառնա, մի կողմին պարտադրելու ճանապարհով դա տեղի կունենա, ես չէի ուզենա, որ դա այդպես լինի։ Հետևաբար ինձ թվում է, կարգավիճակի հարցում Հայաստանը չպետք է շտապի եւ պետք է հարաբերությունների նորմալացումը սկզբից շեշտը դնել հարաբերությունների նորմալացման վրա եւ կարգավիճակի հարցը արկախել։ Պատերազմից հետո հիմա Հայաստան վերադառնալով անընդհատ լսում ենք մեղադրանքներ, նախկինները ներկաներին են մեղադրում, գեներալներին են մեղադրում, դաշնակիցներին, միջազգային համայնքին, բայց գոնե ես չեմ լսել վերլուծություն կամ գնահատական, որ մենք, ես սխալվել եմ այստեղ կամ այս հաշվարկում։ Դուք տեսնում եք, ինչ ցույց տվեց այս պատերազմը, որտեղ ենք սխալվել։ Սխալվել ենք մեր առավելապաշտության մեջ, սխալվել էինք այն հաշվարկում, որ մենք կարող ենք այդ ստատուս քվոն հավերժ պահել, սխալվել էինք այն բանում, որ մենք չգիտակցեցինք, իրականում դա պարզ էր, ակնհայտ էր արդեն 98 թվականին, եթե ոչ դրանից շուտ, որ ժամանակը Հայաստանի եւ ներողություն, Հայաստանի եւ Արցախի օգտին չի աշխատում, իսկ եթե չի աշխատում Հայաստանի եւ Արցախի օգտին, տրամաբանական միակ հնարավոր եզրակացությունն այն էր, որ որքան շուտ լուծվի հարցը, այնքան ավելի լավ, բայց մենք որոշեցինք, որ ընդհանրապես չենք լուծելու հարցը Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ժամանակ, փաստորեն իմ խորին համոզմամբ տեղի ունեցողը ավելի շատ իմիտացիա էր, քան թե լուրջ մտադրություն բանակցություններով եւ փոխսիջումներով հարցը լուծելու։ Իսկ Նիկոլ Փաշինյանի ժամանակ, Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակ մենք փաստորեն որտեղ գրեցինք այնպիսի ծայրահեղ քաղաքականություն,
որ Ադրբեջանին դրեց մի ընտրության առաջ, որ նրանք կամ պետք է ընդունեին այդ ստատուս քվոն կամ պատերազմի գնային, որովհետև բանակցություններից ես ինչպես արդեն ասացի, դուրս էինք եկել մենք փաստորեն, մենք նախապայման ունեինք, որ քանի եթե Արցախի հարցում, եթե Արցախի կարգավիճակի հարցում հստակություն չլինի, մենք չենք վերադառնալու բանակցություններին, բանակցելու նպատակահարմարությունը չի։ Եվ կամ Ղարաբաղը, եթե չմասնակցի բանակցություններին, մենք չենք վերադառնալու։ Պարոն Գրիգորյան, դուք աշխատել եք առաջին նախագահի աշխատակազմում, եղել եք ՀԱԿ-ի համակիրը եւ շարունակում եք աջակցել այդ քաղաքական ուժին։ Որքան էլ որ ճշգրիտ էին կանխատեսումները առաջին նախագահի ՀԱԿ-ի կանխատեսումները պատերազմի եւ դրա հնարավոր ելքի վերաբերյալ։ Ձեր կարծիքով արդյոք այդ քաղաքական ուժը կարողացավ հասցնել այս գաղափարները մարդկանց եւ ճունի արդյոք այդ ուժը, այսպես ասեմ, մեղքի իր բաժինը այս ստեղծված իրավիճակում։ Ես խնդիր չունեմ որևէ քաղաքական ուժի մեղավորությունը ճանաչելու, առավել ևս որ ես ինքս ՀԱԿ-ի համակիր եմ, բայց ես ՀԱԿ-ի վարչության անդամ չեմ, նույնիսկ ՀԱԿ-ի պաշտոնապես կուսակցության անդամ չեմ ես, եւ ես խնդիր չունեմ, եթե ՀԱԿ-ը ինչ որ հարցում մեղավոր է եղել, այդ մեղավորությունը քննարկելու հարց ես չեմ տեսնում, բայց այդ մեղադրանքները, որ բոլորն էլ մեղավոր են, բոլորը իրենց մեղքի բաժին ունեն եւ այլ, դրանք ընդհանրական ինչ որ ինչ ասեմ, մի տեսակ կլիշեավորված հայտարարություններ են, որոնց մեջ իրական բովանդակություն չկա։ Եթե ինչ որ մարդիկ կարծում են, որ ՀԱԿ-ը մեղավոր է այս իրավիճակի համար, հետաքրքիր կլինի լսել, թե ինչ հատկապես ինչ նկատի ունեն։ Հիմա փորձեմ բացատրել, առաջին նախագահը, ես հիշում եմ, 88-ին հայտարարում էր, որ լավագույն եւ արդարացի լուծումը կլինի Արցախի միավորումը կամ անկախացումը, եւ 10 տարի հետո, կարծում եմ, շատ ծանր փաստարկների եւ ծանր վերլուծությունների արդյունքում եկավ այն համոզմանը, որ կարգավիճակի հարցի որոշումը այդ պահին հնարավոր չէ, առաջարկելով դա արկախել եւ գնալ հարցի փուլային լուծման տարբերակով։ Արդյոք այդ, այսպես ասած, մեսիջը, այդ բացատրությունը ընկալելի եղավ շարքային Հայաստանցու համար, որը 10 տարի առաջ դուրս էր եկել խորհրդային միության դեմ հանուն Ղարաբաղի անկախության, բայց հիմա պիտի հաշտվեր այն մտածման հետ, որ դա անհնար էր։ 88 թվականին մենք գործ ունեինք մի պետության ներսում ադմինիստրատիվ հարց լուծելու հետ փաստորեն, այսինքն դրա իրավական իմաստը դա էր 88 թվականին, կամ ոչ թե իմաստը, այլ դրա իրավական կողմը դա էր, իրավական մակարդակը ընդամենը դա էր։ 91 թվականից հետո, երբ մենք ու Ադրբեջանն անկախացանք, նման պահանջը արդեն անպայմանորեն դիտվելու էր որպես տարածքային Ադրբեջանի սուվերենության եւ տարածքային ամբողջականության դեմ ոտնձգություն, դա մեկ։ Երկրորդ, այսինքն սա առաջին դեպքը չի պատմության մեջ ծագում են հակամարտություններ, կոնֆլիկտներ են ծագում, սկզբնական շրջանում կողմերը ունենում են որոշակիորեն շատ իրարից հեռու դիրքորոշումներ, կոնֆլիկտի ընթացքը ինքը ցույց է տալիս, թե ուժերի հարաբերակցությունը եւ հնարավորությունները ինչպիսին են, եւ պետք է արժանին մատուցել այն քաղաքական ու պետական գործիչներին, ովքեր դա հասկանում են եւ կարողանում են իրենց դիրքորոշումները, իրենց ուղերձները, իրենց քաղաքականությունը հարմարեցնել գոյություն ունեցող իրողություններին, գոյություն ունեցող ուժերի հարաբերակցությանը, դաշնակիցների վերաբերմունքին եւ այլն։ Այսինքն այն փաստը, որ Տեր-Պետրոսյանն այդ քաջությունն ուներ, այդ համարձակությունն ուներ ժողովրդին ասելու, որ լավագույն տարբերակը դա է, եւ այնինչ մենք երազում էինք 88-ին, այն բացարձակ այդ ուրեմն Ադրբեջանի ներողություն, Արցախի վերամիավորումը Հայաստանին, որ դա այսօր իրատեսական չէ, դրա համար Տեր-Պետրոսյանին պետք է շնորհակալություն հայտնել, ոչ թե քննադատել։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Հիշեցնեմ, զրուցում ենք քաղաքագիտության դոկտոր, Ամերիկյան Լիհայի համալսարանի պրոֆեսոր Արման Գրիգորյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան։ Ես էլ եմ շնորհակալ։